Միկոյանի արձանի տեղադրումից մինչև վճարովի ավտոկայանատեղիներ ու տարվա մեջ մի քանի անգամ ասֆալտապատվող փողոցներ։ Երևանցիներին հուզող այս թեմաներով այսօր խոսեցինք քաղաքապետ Տարոն Մարգարյանի հետ, ով Շենգավիթ համայնքում շարժայցի էր դուրս եկել։ Քաղաքացիական ընդվզումից հետո Միկոյանի արձանի տեղադրման թեման կարծես մարեց։ Այսօր դեռևս հստակ պատասխան չկա, տեղադրվելու է ի վերջո այն թե ոչ։ Այս հարցն ուղղեցինք նաև քաղաքապետին, ով նախ հրաժարվեց պատասխանել, նշելով, որ բազմիցս է անդրադարձել այդ թեմային, երկրորդ անգամ նույն հարցը հնչեցնելուց հետո Մարգարյանը անորոշ պատասխան տվեց։ Բազմիցս պատասխանել եմ, իմ կարծիքով բոլորը լսել եք դրա մասին։ Չէ, մի բառով չեք ասի, որտեղ Երևանի քաղաքապետարանը, Երևանի ավականին ընդհանրապես տվել է իր համաձայնությունը։ Համաձայնությունը տալուց հետո, երբ որ այդ արձանը, չգիտեմ, փորձեն արձանը տեղադրել, այդ ժամանակ արդեն միջնորդները, բարեկամները իրենց մասնակցությունը կունենան։ Չնայած մայրաքաղաքում չեն դադարում բողոքի ցույցերը կարմիր գծերի ու վճարովի ավտոկայանատեղիների դեմ, այդուամենայնիվ քաղաքապետն այս հարցում անդրդվելի է, պնդում է, թե դրանք պարտադիր պետք է լինեն։ Ես չեմ ուզենա այդ կարծիքներին շատ անդրադառնալ, քանի որ դա իրենց անձնական կարծիքն է, բայց մեր քաղաքը գնում է դեպի զարգացման եւ մենք բոլորս միասին պետք է կարողանանք, այո, ստեղծենք այն հարմարավետությունը եւ այն մոտեցումները, որը ամբողջ զարգացած երկրների, զարգացած քաղաքներում է։ Ինչով է պայմանավորված կենտրոնական փողոցների տարվա ընթացքում մի քանի անգամ ասֆալտապատումը, այն դեպքում, երբ ծայրամասերի շատ փողոցներ անգամ ընտրություններից ընտրություն չեն նորոգվում։ Այս հարցին Տարոն Մարգարյանը պատասխանեց, այդպես ասֆալտապատող ընկերությունն է իր բաց թողումները շտկում։ Հարց է առաջանում, իսկ միթե քաղաքապետարանի կողմից հսկողություն չի իրականացվում, որպեսզի կարիք չլինի տարվա մեջ մի քանի անգամ անհարմարություններ ստեղծել երևանցիների համար, փոշու մեջ առնել կենտրոնն ու հարցեր առաջացնել ասֆալտապատման միջոցով լվացվող փողերի վերաբերյալ։ Բոլոր աշխատանքները հսկողության տակ են, բայց լինում են գոյողիների վթարներ, լինում են որոշ իրականում թերություններ, որը աննկատ են այդ ժամանակ լինում, ժամանակ է անհրաժեշտ, մասնագետները դա կվկայեն, որ տարիներ են անհրաժեշտ այդ թերությունները երևալու համար, իսկ մենք հստակ պայմանագիր ունենք կնքած, մրցույթով շահած կազմակերպությունները 5 տարի շարունակ իրենց հաշվին պետք է վերականգնեն այն բոլոր թերությունները։ Ինչու՞։ Ես չի ասի անորակ են անում։ Թաղապետ եղած տարիներին Տարոն Մարգարյանի հասցեին միայն դրական կարծիքներ էին հնչում։ Ինչու քաղաքապետի պաշտոնը ստվերեց դրանք, հետաքրքրվեցինք քաղաքապետից։ Ես այդքան էլ այդ կարծիքին չեմ, բայց ամեն դեպքում պետք է հարցնեք երևանցիներին եւ ես միշտ հայտարարել եմ, որ ես երևանցիների կողքից եմ, իրենցից կողքին եմ եւ իրենցից մեկն եմ։ Իրենց դարդուցավը իմ դարդուցավն է։ Եվ ես ապրում եմ նաև իրենց խնդիրներով։ Քաղաքային խորհրդարանի Երևանի ավականու ընդդիմադիր անդամ Բարև Երևան դաշինքի ներկայացուցիչ Անահիտ Բախշյանը մինչդեռ վստահ է, քաղաքապետն այսօր մի թիմում է, որտեղ քավոր սանիկներ են բոլորը, եւ ինչ էլ անի, այդ երամում նրա աշխատանքը չի երևա։ Մի խմբի մեջ են բոլորը, որտեղ բոլորն ասենց մանր օղակներով իրար հետ կապված են։ Մեկի եղբայրն է, մեկի, չգիտեմ, սանիկն է, քավորն է։ Ինքը Տարոն Մարգարյանն էլ շատ լավ գիտի ինչպես շտկի շատ հարցեր, գիտի, բայց չի կարող հակառակ գնալ երամին, ինքը Լիվինգստոն ջայը չի, որ երամին հակառակ գնա ու դրանից ազատության հաճույքը ստանա։